Ան Մարոյան գերեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոդվածով էր հանդես եկել, հերթական անգամ նշեց պատերազմի պատճառների մասին, նաև այն թեզն էր շրջանառվում, որ եթե ճկուն քաղաքականություն արտաքին վարվեր, ապա պատերազմը չէր լինի, օրինակ էր բերում, եթե 2016-ին վարվել այդ ճկուն քաղաքականությունը, ինչի պատերազմը սկսվեց, ձեր կարծիքով ինչ քաղաքականություն է վարվել, որ արդյունքում պատերազմ է եղել։ Վարչապետը հոդվացի վերջում գրել է, եթե սա լավ ժանր է, ես կշարունակեմ հոդվածներ գրել եւ հոդվածներով հարցերին արձագանքել։ Ես արձագանքել եմ հոդվածին եւ ասել եմ, որ սա լավ ժանր չէ եւ բազմաթիվ հարցերի պատասխաններ պետք է տրվեն քննության արդյունքներով։ Մենք առաջարկել ենք ստեղծել փաստաբանակում, որի նախագիծը ուղարկված է բոլոր ուժերին, որոնք որ պետք է մասնակիցը լինեն փաստաբանակ խմբի, այն որ կստեղծի փաստաբանակում բոլորը կարծակնվեն, եւ արտգործնախարարները, եւ վարչապետը, եւ ՊՆ նախարարները, եւ գլխավոր շտաբի պետերը, բոլորը կարծակնվեն, եւ զինվորականներ, կամավորներ, բոլորը, ով այսօր հարցազրույցներ է տալիս, բոլորին կարծակնեն, կիմանանք ինչ է եղել։ Եվ մարդիկ այս հարցերը, որ անդադար բարձրաձայնում են, հարցազրույցների ձևով, հայտարարություններով, հա, ասենք, չգիտեմ, Մովսես Հակոբյանն է հայտարարում, Սամվել Բաբայանն է հայտարարում, կամավորներին հայտարարում, մեր ժողովուրդը օրուարև դադար չի ունենալու, հա, դադար չեն տալու մեզ, մինչև մենք քննություն չիրականացնենք, չպարզենք։ Հետեաբար այդ հարցերին հոդվածներով հնարավոր չի պատասխանել, որտեղ դա մենախոսություն է, այսինքն դու ընտրում ես քեզ համար հարմար հարցեր, այդ հարցերին հոդվածով պատասխանում ես, մենք տալու ենք անհարմար հարցեր, իսկ անհարմար հարցերի համար պետք է ստեղծվի իմ նշած փաստաբանակ խումբը, եւ ես կարծում եմ այն կստեղծվի։ Իսկ ինչու՞ չի ստեղծվում, կամ ինչ փորձ է տալիս դա։ Նախագծերը ուղարկված են, նախագիծը ուղարկված է, ես այն ուղարկել եմ, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 20-ի կողմերը, սպասում եմ քաղաքական ուժերից արձագանքներ, այն չստեղծելուն այլ ընտրանք չկա, որ կստեղծի մնացած հարցերի պատասխանները զեկույցի տեսքով կտրվի, որից հետո նաև չեմ բացառում ընթացքում նաև քրեական գործերի հարություն, բնականաբար։ Պարոն Մարոյան, լսավոր Հայաստան խմբակցությանը այսպես մեղադրում են, ասում են, եթե պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարական, այդ դեպքում ինչու չեն միանում իրենց խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի։ Ինչ գործունք հայլեր են իրականացնում լուսավոր Հայաստան խմբակցությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի։ Ես չեմ լսել նման մեղադրանք, չգիտեմ այդ ու մասին եք ասում, բոլոր ուժերը պետք է համախմբվեն, մենք թեկնածություն ենք առաջադրել, եւ մեր թեկնածությունն է, որ ամենահնարավորն է, որ կարող է ընտրվել։ Ձեր թեկնածությունը եւս։ Այո, Նիկոլ Փաշինյանը առաջ։ Եթե ուզում են, որ Նիկոլ Փաշինյանին փոխեն, դա հնարավոր է միայն մեր թեկնածության միջոցով այս պահին։ Ուզում ենք փոխեն, չեն փոխի Նիկոլ Փաշինյանը։ Դրան էլ ենք պատասխանել, որ ընտրությունների հիմա Հայաստանում ոչ ահուրակա, ոչ կարգի կանոն, ոչ իրավապահ մարմիններ, ոչ ընտրական օրենսգիր, ոչ մի բան չկա, ընտրություններ հիմա աննարեան էլ, եւ ընդհանրապես ասեմ, ընտրությունների թեմա բացել է վարչապետը, ընտրություն չեն պահանջել ընդդիմադիրները, դա բացել է վարչապետը, եւ հիմա էլ ասում է, դե չեք ուզում, չենք անի, ինքն որևէ մեկս ընտրության հարց չենք բարձրացրել, խոսքը գնացել է հրաժարականի անցումային վարչապետի ընտրության մասին։ Շնորհակալություն Փակուղի մտել ելքը որն է։ Փակուղի չի, ժամանակի ընթացքում ելքն էլ կգտնվի։ Փակուղի չեմ կարող ասել, որ փակուղի է, պրոցես է քաղաքական, եթե մարդկանց թվում այդ պրոցեսը 2 օրվա է, 2 օրվա չի, երկար պրոցես է։ Պարոն Մարքյան, գերիների անհետորացումը կապված։ Հույս ունեմ, որ ռազմական գաղտնիք է համարվում այն դեպքում, երբ որ շատ այլ թեմաներ ընդհանուր վարչապետի մակարդակով հայտարարում են։ Ինչ ռազմական գաղտնիք։ Ես ռազմական գաղտնիքի մասին բան չեմ ասել։ Ես տվյալ չունեմ, քանի գերի ունենք։ Գիտեն, որ 100-ից ավել է, ասում են, բայց թե որքան եւ ինչ արվում, այս պահին որևէ բան չեմ կարող ասել, որովհետեւ ոչ ամտանգության խորհրդի անդամ եմ, ոչ էլ տիրապետում եմ նշված իմ կառավարության կողմից, նշեցին, որ դա գաղտնիք է համարվում։ Այն պարագայն, երբ որ պատերազմական օրերին տարբեր հայտարարություններ էին անում, ես կարծում եմ, որ կարող են տվյալները գոնե ծնողներին հայտնել, թե ում երեխան է գերի հանդիսանում, ում անհետ կորած, որտեղ գերու եւ անհետ կորածի, ռազմագերու եւ անհետ կորածի կարգավիճակները տարբեր են։ Ինչպես է գնահատում այդ աշխատանքները, առանց որոնողական աշխատանքները։ Որոնողական աշխատանքները, որքանով որ գիտեմ, ամենօրյա ռեժիմով իրականացվում է, մի պահ դադարեցել էր, հիմա իրականացվում է, ռազմագերիների մասով բանակցություններ կան, ես գիտեմ, դա իրականացվում է ԱԱՑ մակարդակում, եւ հույս ունեմ, որ մոտ օրերս կունենանք նորություններ։ Պարոն Մարոյան, երեք միտինգ քաղաքացիներ հայտարարեցին, որ այսօր փորձելու են արգելել վարչապետի մուտքը
մի եկեցի, վարչապետը չեկա, բայց խոսնակը այդ պատճառ վերեց, նշելով, որ ինքնան մեկուսացված է, այ այդպիսի քայլերին ինչպես կարձագանքեք։ Ես տեղեկություն չունեմ, ես ամեն հունվարի 6-ին մասնակցում եմ պատարագին, եթե Վանաձորում եմ, Վանաձորում, եթե Երևանում եմ, Երևանում։ Ովին չի ասել, բայց եկել է, արգելել են, որ գարգոնս կարող արգելել են, չգիտեմ նման։ Սյունիքի մարզ էի կայցելել, այնտեղ նաև ճուրնուխի հետ կապված վերջին դեպքերը, վարչապետը հոդվածում արդարացրել է, որ բոլոր հնարավոր սցենարներով ճուրնուխի գյուղապետը լայվը պետք է լիներ, և հակառակ դեպքում հա պատերազմը ոչ թե կավարտվեր ճուրնուխի մատույցներում, այլ սկսեր այնտեղից։ Գելինին հոդվածը կհումանում, ասեմ, ճուրնուխի հետ կապված լուծում կար, և լուծումը դեռ կա, կարծում եմ։ Այսօր այդ լուծման մասին ես հայտարարությամբ հանդես կգամ, մարամասն կտեսնեմ։ Ինչ լուծման մասին է խոսքը։ Ասում հայտարարություն կանեմ, կտեսնեմ։